Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերով Սամվել Բաբայանը նշանակվել է Երևան քաղաքի առաջին արձանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի դատավոր։ Սահմանելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրենքների համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Արմինե Թումասյանը նշանակվել է Երևան քաղաքի առաջին արձանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի դատավոր։ Սանձելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրենքների համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Շուշան Ղազարյանը նշանակվել է Արարատի և Վայոց ձորի մարզերի առաջին արձանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր։ Ստացելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրենքների համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Թաթուլ Ղուկասյանը նշանակվել է Երևան քաղաքի առաջին արձանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի դատավոր։ Ստացելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրենքների համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Շնորհավորում ենք ձեզ բարձր պաշտոն ստանձնելու կապակցությամբ։ Այնինչ որ դուք հիմա կարդացիք, կարծում եմ ձեր ամենօրյա աշխատանքային գործունեության մեջ իրականացնեք, որովհետև բոլորիս կողմից սպասելիքները դա է, որպեսզի դուք ապահովեք դատական իշխանության հեղինակության բարձրացումը։ Շնորհավորում ենք ձեզ, մաղթում ենք ձեզ հաջողություններ։